Ուկրաինայի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ Ուկրաինայում Բայրակթարան օդաչուտրչող սարքերի շահագործման համար անհրաժեշտ համատեղ ուսումնական սպասարկման կենտրոնի ստեղծման ուղղությամբ աշխատանքները շարունակվում են։ Գերատեսչության ներկայացուցիչ Բորիս Զակուտնին նշել է, որ Ուկրաինայում Բայրակթար կենտրոնի կառուցման վայրն արդեն համաձայնեցվել է։ Նա հավելել է, որ երկկողմ գործակցությունն ամրապնդելու համար Ուկրաինայի պաշտպանության նախարարությունը և Բայքար ընկերությունը հուշագիր են ստորագրել, իսկ Գերագույն Ռադան համատեղ կենտրոնի զարգացման համար բարենպաստ պայմաններ ստեղծելու նպատակով հավանությունը տվել Ուկրաինայի և Թուրքիայի կառավարությունների միջև բարձր տեխնոլոգիաների, ավիացիայի տիեզերական արդյունաբերության ոլորտներում գործակցության շրջանակային համաձայնագրի վավերացման մասին օրենքի նախագծին։ Ռուսաստանը և Ուկրաինան ռազմագերիների փոխանակում են իրականացրել։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից հայտնել են, որ Ուկրաինայի հետ Արաբական Միացյալ Էմիրությունների միջնորդական ջանքերի շնորհիվ անցկացրած բանակցությունների արդյունքում վերադարձվել է Ռուսաստանի զինված ուժերի 63 զինծառայող։ Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավար Անդրի Երմակն էլ տեղեկացրել է, որ գերիների փոխանակման շրջանակում Կիևը վերադարձրել է ուկրաինացի 116 զինծառայողի, որոնցից երկուսը սպաներ են, մյուսները շարքայիններ և սերժանտներ։ Եվրամիության խորհուրդը պաշտոնապես հաստատել է ծովային ճանապարհով տեղափոխվող ռուսական նավթամթերքի գնի վերին սահմանաչափ կիրառելու մասին որոշումը, այն է $100 դիզելային բարելիքի և բենզինի 1 բարելի դիմաց։ Այս մասին հայտնել են Եվրամիության խորհրդի և Եվրահանձնաժողովի մամուլի ծառայություններից։ Նպատակն է սահմանափակել Ռուսաստանի եկամուտները։ Սահմանաչափը կտարածվի արևմտյան գործարար շրջանակների և արևմուտքի վերահսկած լոգիստիկ ընկերությունների ու տարածքների վրա։ Փետրվարի 5-ից կմեկնարկի 55-օրյա անցումային շրջանը։ Սահմանափակ ակումները չեն գործի այն արտադրանքի նկատմամբ, որը բեռնվել է մինչև փետրվարի 5-ը։ Վերին շեմը նշանակում է, որ մեծ յոթնյակի և Եվրոպական միության երկրներն ու Ավստրալիան տեխնիկական, ապահովագրական և այլ ծառայություններ կտրամադրեն միայն այն դեպքում, եթե նավթամթերքը ձեռք բերվի սահմանված կամ դրանից ավելի ցածր գնով։ Ռուսաստանի, Սիրիայի և Թուրքիայի արտաքին գործերի նախարարների հանդիպման ժամկետները դեռ հստակեցված չեն։ Հարցի շուրջ խորհրդակցությունները շարունակվում են, հայտարարել է Ռուսաստանի փոխարտ գործնախարար Միխայիլ Բոգդանովը։ Նախարարները քննարկելու են Անկարայի և Դամասկոսի միջև հարաբերությունների կարգավորման հեռանկարները, ակնկալվում է, որ կբարձրացվի նաև Սիրիայի և Թուրքիայի նախագահներ Բաշար Ալ-Ասադի և Ռեջեփ Էրդողանի միջև հնարավոր բանակցությունների հարցը։ Իսկ Ռուսաստանի, Թուրքիայի և Սիրիայի ռազմական պատվիրակությունների փորձագիտական մակարդակով հանդիպումը նախատեսված է փետրվարին, տեղեկացրել է Բոգդանովը։ Քաղաքական գործչի խոսքով բանակցություններին ներգրավված է նաև Իրանը։ Դիանա Գասպարյան, Լուրեր։